صعبه لي وش هذه كليني ثاني ولا تسوي راجل يكرو լիահույս ենք, որովհետև այս ակցիայի նպատակը տիկին դատախազի ուշադրությունը հրավիրելն է կոնկրետ այս խնդրի վրա, որովհետև 4 ամիս չի անցել երկու փաստաբանների նկատմամբ կիրառված բռնությունից, բացի այն, որ քննությունը այնչափ է դանդաղում, որ որևէ արդյունք մենք չենք տեսում ակնհայտ բռնության դեպքի, մի հատ էլ 4 ամիս անց ավելի դաժան, ավելի ընդգծված լկտիությամբ բռնություն է գործադրվում թե փաստաբանի և թե նրա վստահորդի նկատմամբ։ Եվ տիկին դատախազի այն հայտարարությունը, հա, ի պատասխան լրագրողի հարցի, որ ինքը չի մտաբերում նման դեպք, գուցե այս դեպքով տպավորվի տիկին դատախազի մոտ, որ իրավապաշտպան գործունեություն իրականացնող մասնագիտական գործունեություն իրականացնող անձի նկատմամբ ոստիկանական բաժանմունքում բռնություն է կիրառում, այն էլ այդ տեսակ բիրտ ձևով, այդ տեսակ լկտի կերպով։